Եվրամիության դիտորդական առաքելությունը հաստատում է սահմանային բարեկության ընթացքում եվրոպացի դիտորդներն ականատես են եղել կրակոցների, առանց հստակեցնելու, արդյոք Ադրբեջանի զինուժը կրակել է հենց իրենց ուղությամբ։ Առաքելությունից միայն հայտնում են անձնակազմից որևէ մեկը չի տուժել։ Մինչդեռ այս հրապարակումից առաջ առաքելությունը հերքել էր Հայաստանի պաշտպանության նախարարությունը, թե կեսօրին Ադրբեջանը հրաձգային զենքից կրակ է բացել վերին շորժայի ուղությամբ բարեկություն իրականացնող եվրոպացի դիտորդների և նրա ավտոմեքենայի ուղությամբ։ Կեղծ է, այսպես էր մակագրել Հայաստանում Եվրամիության առաքելությունը ռազմական գերատեսչության տարածած տեղեկությունը։ Այս գրառումը, սակայն, առաքելության սոցցանցիեջից շուրջ 1 ժամ անց առանց պարզաբանման հեռացվեց, երբ հայաստանյան Telegram ալիքներում արդեն տարածվել էր տեսանյութ, որում երևում էր դիտորդների համազգեստով տղամարդը։ Նա անգլերենով պատմում է, ադրբեջանական դիրքերից կրակում են իրենց ու իրենց մեքենաների ուղությամբ։ Նույն այդ հատվածում 3 էլ հայկական կողմի հաղորդմամբ զինծառայող էր վիրավորվել, նրա վիճակը ծանր է։ Now we were here in the positions and you see from the Մենք դիրքերում ենք եւ դուք տեսնում եք այն բլրից, դիրքերում կրակում են մեզ եւ հավանաբար մեր մեքենաների վրա։ So now we are here in the trenches waiting for the future. Ոչ Հայաստանի պաշտպանության նախարարությունը, ոչ էլ արտգործնախարարությունը դեռ չեն արձագանքել դիտորդական առաքելության հերքում հաստատմանը։ Քաղաքական մեկնաբան Արմեն Բաղդասարյանի կարծիքով Եվրամիության երկրորդ հաղորդագրության պատճառը հրապարակված տեսանյութներ, որը հաստատում է դիտորդների ուղությամբ գրակոցների փաստը։ Սրանից Բաղդասարյանը ենթադրում է, դիտորդները սահմանին էլի են նման միջադեպեր գրանցել, բայց լռել են։ Պարզապես այս անգամ, քանի որ հայկական կողմը տեսանյութ հրապարակեց, շատ ցուցուն կլիներ, եթե Եվրամիության դիտորդական առաքելությունը դրան չարձագանքեր, այսինքն դրանք ստիպված էին արձագանքել, եթե դա չլիներ, կարծում եմ նման հնչեղություն չէ ստանա այդ միջոցից։ Քաղաքական մեկնաբանի համոզմամբ Եվրամիությանը ձեռնտու չէ հրապարակավ արձանագրել նման փաստերն ու հանդես գալ դատապարտումներով։ Նախ, որովհետև Եվրամիությունը ինքը այդպիսով փոքրինչ կնվաստեցներ սեփական դերը, սեփական դիտորդների դերը, այսինքն ցույց կտար, որ այդ դիտորդական առաքելությունը իրականում այնքան էլ մեծ կարևորություն չունի, որովհետև Ադրբեջան ներմուծել է դա անտեսում, այսինքն դա այնքան էլ Հայաստանի սահմանների կայունության երաշխիք չէ։ Իսկ մյուսը գլխավոր պատճառն ըստ Բաղդասարյանի, որ Բրյուսելը չի ցանկանում չհասնել հարաբերությունները Բաքվի հետ, որովհետև նախ էներգետիկ ծրագրեր կան կապված Ադրբեջանի հետ, եւ երկրորդ արևմուտքում Ադրբեջանը ընկալվում է որպես ռեսուրս, որի միջոցով Հարավային Կովկասում հնարավոր կլինի լարվածության նոր օջախ ձևավորել եւ այնտեղ ներքաշել Ռուսաստանին։ Բաքուն էլ էր ավելի վաղ հերքել Հայաստանի ռազմական գերատեսչությանը, Երևանի հաղորդագրությունը որակելով հերթական ապատեղեկատվություն։ Ադրբեջանական կողմը պնդումները հիմնավորել էր այն հանգամանքով, որ դիտորդները նախապես տեղեկացնում են իրենց տեղաշարժի մասին։ Եվրամիության դիտորդական առաքելությունն այսօր ավելի վաղ է լստեյության հերքել էր Բաքվի պնդումները, թե Հայաստանի զինուժը մեծ քանակությամբ զենք, ռազմական տեխնիկա եւ անձնակազմ է կենտրոնացրել հայ-ադրբեջանական սահմանին։ Առաքելությունից հայտարարել էին, որ հայ-ադրբեջանական սահմանային գոտում զորքերի անսովոր տեղաշարժ կամ կուտակում չեն արձանագրել։